Քանի Փաշինյանն ա, Հայաստանը երբեք չդզի։ Դուք իրեն ընտրել եք նախորդ ընտրություններում Փաշինյանին։ Չէ, ես չեմ ընտրել։ Ինչպիսի ղեկավար պետք է լինի Հայաստանում։ Սամոյի նման ղեկավար էլի կդզի, կդզի։ Հա, իրոք կտենց ա։ Շատ լավ տղայք է, շատ թասիբով լավ ժողովուրդ ա։ Շատ հայերի է օգնել, շատ։ Մենք Կալուգայում իրար հետ աշխատել ենք։ Եթե Տաշիրի Սամոյին թողեն, այդ մարդը լինի ղեկավար, Հայաստանը լրիվ կդզա, Ամերիկայից լավ կլինի։ Թասիբով տղա էր, լավ տղա էր։ Ինչի բռնին։ Պատճառն ինչ էր, պատճառն էր, որ ղեկավարությունը չուզում որ Սամվելը լինի թագավոր։ Սուտ են ասում, այդպես բան հնարավոր չէ։ Եթե թալանողը լեր, ինքը կփախներ կեթեր Ամերիկա։ Այդ մեր հարուստները սաղը չի, թալինու գացին Ամերիկայու եսի որտեղ։ Շատ, շատ բաներ որ է։ 100 անգամ հաց եմ կերել, նստիր եմ, կերել եմ, խմիր եմ, շատ լավ տղա, որպես հայ, շատ լավ տղա, որպես թասիբով, որպես թասիբով հայ, իրոք շատ լավն է։ Երկու ձեռով սաղ մեր հարազատությունը լրիվ Սամվելի գտածել է։ Որտեղ Սամվելը որպես հայ տղամարդ մարդ, ես իրա հետ ասում եմ, շատ եմ նստեք այն է, հաց եմ կերել, շատ լավ տղա, շատ։ Հայերին սիրող, հայերին այդ նվիրատվություններ արավ, ներդրումներ արավ, Արցախում էլ, Հայաստանում էլ իրա երկիրը, Տաշիրու մարդը լրիվ բնին պահում ա։ Սամվել Կարապետյանին չի կարելի փոխարինել մի ուրիշ ազգի, ասենք տենդեր հայտարարեն, խոսքի վերցենք, այդենց հաստատ չէ, թուրքը կա այդ բանը առնի։ Կամ էդի պետք է ժողովրդին այս պետությունն ոչ մի բան ջուրը ֆրանսիացիքին, էլեկտրոէներգիան հսինվին, ինչ էս երկիր կապը ուրիշի ինչ է, էլ ինչ ա մնում։ Մեր պատգամավորն ասում էր 8 անգամ ներողություն կխնդրի։ Դե թող ներ 8 անգամ ներողություն խնդրես։ Ասում են ասելու համար, անելու համար ոչինչ չեն անում։ Մեր հետևից էլ կեկան։ Եթե երկու բառ էլ ավել խոսացինք, երկուս կեքանը սեից մեզի կավաքեն ոսեն արեք։ Մենք պայմանավորվանք անջատել։ Անջատել։